Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման մարդու կնիկ, մի խոսքով, գնացինք առաջ. Հարը ուրեմ մի հատ ագնոցավոր մարդ ալում, կարճատես ալում էլ, իր միջով մոտիկիս չի նայում, չի ջովում։ Ոշմ, գալիս է գործից տուն, ես կնիկն եմ ընկերուհու հետ, ոշմ նստած կոֆե մոֆե են խմում, գալիս է գործը կնիկ, ասմ է, ասմ է որտեղ ես, ասմ ես դիվանու վրա նստած եմ, ասմ է կնիկ, բա երեխեք ուր են, ասմ է կողի սենյակը դաս են սովորում, ասմ է բա մաման ուր, ասմ է դե կուխնին է, չգիտեմ ինչ անում, ուզում ասի, որ ընկերուհիս ստեղ մի հատ բարև ես մարդ, ասմ է դե քանի տունը մարդ չի կարի մի հատ քունում։ Դալբա յոբ մարդը գալիս է տուն, կնգան ասմ է կնիկ, դու ես մեր հարևան գուգոյի ետնձի դավաճանում ես, ասմ է չէ, ով ատենց հիմար բան էր ասմ, ասմ է այսօր գուգոն էր հեռախոսի մեր վիդեոյով ցույց տալի, թե ոնց է քեզի քունում, բայց ես չհավատացի։ Արես մարդը գալիս է կնգան ասմ է կնիկ, պատկերացնում ես իմ վրա լիքը կլիրներ ներ, քո վրա լիքը պցեր ներ, ինչ պտի ներ, որ ես կնիկը ֆռում, ասմ է ինչ պտի ներ, դու կլներ ռախիտ կլրի գլուխ, ես եմ միլիարդատեր։ Ոբշմ գիշերը պարկում են քնելու, ես մարդը կնգան ասմ է կնիկ, ասմ է քեզ պատկերացնում ես կապ են պատալոկից, ասմ է ես է տակից քեզի քուն է, ասմ է կամ դիվանու վրա պարկացնեմ ոտերը, ասմ ճողեմ ձեռները բերեմ հետևից, ասմ քուն եմ, ասմ է այն, ասմ է կնիկ պատկերացնում ես դու ասմ մոստիչած ալնես, ես է դեմից, ասմ է անգամ ես կողխեմ պուցըդ, ոբշմ ասմ է այն, ասմ է կնիկ ճիշտ ասլ լեկտի եմ, ասմ է չէ դու դեբիլ ես, ասմ է խի այ կնիկ, ասմ է որովհետև լեկտիները անում են, ինչ որ ասում են, ոչ թե դեբիլ դեբիլ դուս են տալի։ Ասմ այ մարդ ես նասկիներից էտ շան հոտ ա գալի, բայց են մի թայը չեմ գտնում, ուր ես գցել, ասմ այ կնիկ, բա գիշեր էտ կանդոն չկր նասկիով եմ քուն է քեզի։ Ալես մարդը ոպշմ գործից հոգնած մերած գալիս է տուն, ասմ այ մարդը ազդել եմ ուտես, ասմ չէ կնիկ հոգնած եմ էթնում չնեմ, ոպշմ էթնում սս մերելի պս պարկմ ու մարի տալնում, ասկ կնիկը զանգում է յոբրին, ես յոբր ասմ բ մարդը տուն է չէ, ասմ ես մերելի պս կնել է խաբար չի լնի արխային արի լուսամուտով, ոպշմ ինչ պետք է կանեն խաբար չի լնի կնացը, ոպշմ ես յոբրը մտնում է ներս մեկ էլ ասմ աղջի կարող է մարդը տելնի միամիտ, ասմ ասի մերելի պես քնած արխային մեռած է, մեկ էլ ես մարդը գլուխը բարձնում, ասմ ես մերելի հոգի հնելու է ճղտի տծածսնի։ Ես կնիկը մի հատ տարոսիկ ձեռը վեկելած գալի, ասմ այ մարդ ես ում տարոսիկն ասմ, իմ տարոսիկն է կնիկ, ասմ ետ երբ անից ես թելով տարոսիկ հատնում, այ մարդ ասմ թելով տարոսիկ չի, պրոստե ենքանա մաշը էտ ամենացել։ Կնիկը գալիս ես մարդուն, ասմ էլ ես այսօր մերոնք են գալի մեր տուն, ասմ փող դու գնամ, ովշմ մի սպան առնեմ, բերեմ խորոված անենք էլի դեմները դնելու բան չկա, ասմ փող չկա կնիկ, որ դիս քեզի փող տամ, ասմ բա ինչ խորոված անենք, ասմ կլիրս ենք խորոված անելու։ Ես կնիկը հետ մեմ նատ շամպուր վեկանում գալիս ես մետ շամպուրը խիաս տրել, ասմ դեշաշի կլիրատ։ Ես կնիկը մարդուն, ասմ այ մարդ ուշարի քնենք հանգստանանք, ասմ թե հանգստանանք նոր քնենք կնիկ։ Մարդը խմած գալիս է տուն, կնիկ ուզում է խոսք քաշելի մարդու բեմից, ասում է լսի այ մարդ, ասում է մենակ ճիշտ ինձ ասա, ասում է դու ինչ շատ ես դավաճանում, ասում է կնիկ ճիշտ են ես ուզում իմանաս, ասում է հա, ասում է լսի ուրեմ ինչ եմ ասում, ասում է ես անձամբ շատերին եմ քուն է, բայց քեզ երբեք չեմ դավաճանել։ Ես մարդը ժղայնացած մտնում է տուն, կնգան ասում է կնիկ էլի դուս ես է քեզի շորշի մեջ տեղի քուն եմ եմ, ասում է գժվել ես ինչ է քեզի ինչ մեղու է գծե, ասում է կու գործը չի հելի շորշի մեջ տեղը հեսա քեզի քուն էլ եմ, ասում է բայց ինչ եմ արել ինչ իմ արել, ասում է չէ դու չես արել բայց չէ գիտես էլի պտի շորշի մեջ տեղը քեզի քուն եմ, բայց կնիկն ասում է ինչ էլ է խես կարը, ես հարևաններն ընձի ասում են իդու տղամարդ չես էլի դու շորշի մեջ տեղը քեզի քուն եմ, որ համոզվեն տղամարդը։ Ալը մարդու կնիկ պարկում են քնելու, ես մարդը հատարում ա, հատարում, հատարում, ես կնիկը դերմը ֆռում, ասում է լսի այ մարդ, ասում է տարելու առաջնություն ուներ, դու առաջի տեղը կընկնեիր, մարդը ֆռում, ասում է կնիկ դու էլ առանց հակագազի թունավոր գազերին դիմադրելու մրցույթում առաջի տեղը կընկնես։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, ինչ վաղը։